Որոշել եք ընկերուհիներով հավաքվել եւ ունեք պայմանավորվածություն, որ դրես կոդը ազատ հագուստն է, այսինքն վերնաշապիկ եւ ջինս, բայց դուք նորաձև եք ու ուզում եք թիթիզ լինել։ Առաջարկում եմ կազմենք լուքեր, որով կպահպանեք դրես կոդի կանոնները եւ կլինեք նորաձև։ Առաջի տարբերակի համար առաջարկում եմ սովորական շապիկի փոխարեն կրենք գիփյուրով վերնաշապիկ, որը հիմա շատ նորաձև է եւ կարծում եմ արդեն դարձնում է մեզ թիթիզ։ Միևնույն ժամանակ չենք խախտում դրես կոդի կանոնները։ Waving like they're part of the rage. Երկրորդ տարբերակի համար առաջարկում եմ ավելի դասական ոճ, բայց միևնույն ժամանակ շատ հարմարավետ։ Նշեմ, որ մուգ կապույտ հոլիդեյ ջինսերը հիմա շատ ակտուալ են։ California skies paint the world in gold. Cruising through Իսկ եթե ուզում եք ավելի հարմարավետ լինեք, բարձրակրունկների փոխարեն կարող եք կրել այս նույն ոճը պոթասներով եւ կլինեք նորաձև, հարմարավետ։ Why so low in a world so cold? Windows down as the beats hit my chest. Դե իհարկե երրորդ տարբերակը ամենահարմարավետն է, որովհետև սպիտակ տոպը, սպիտակ վերնաշապիկով միշտ նայվում է ակտուալ, իսկ ջինսով արդեն տալիս է բոլոր դրես կոդի կանոնները հարմարավետությամբ։ Նաև բարձրակրունկներով շատ գեղեցիկ է նայվում, բայց եթե ուզում եք ավելի հարմարավետ լինեք, միանշանակ փոխում ենք բարձրակրունկները բոթասներով։ Նշեմ, որ հիմա շատ մոդայիկ է այսպես կապված վերնաշապիկները եւ փոխելով բոթասների եւ վերնաշապիկը կապելով օրվա երկրորդ կեսին կունենաք արդեն լրիվ ուրիշ լուք։ Դե ինչ, հուսամ հավանեցիք, իսկ դուք սեյվ արեք վիդեոն, որ ինձ չկորցնեք։